Պարոն Գասպարյան, դուք մասնակցում էիք սեպտեմբերի 23-ին կայացած Երևանի ավականու արտահերտ ընտրություններին, ինչն էր պատճառը, որ որոշեցիք չմասնակցել արտահերտ խորհրդարանական ընտրություններին։ Շնորհակալություն հրավերքի համար։ Բավականին հետաքրքիր եւ կարեւոր հարց հնչեցրեցիք։ Ի սկզբանե գործող իշխանությունները խոստացել էին մինչ նոր ընտրությունների արտահերտ կլիներ, թե հերթական կլիներ, ընտրական օրենսգրքի փոփոխություն պետք էր ազգային ժողովում քննարկումների արդյունքում տեղի ունենար փոփոխություններ, թե ընտրական օրենսգրքի, թե կուսակցությունների մասին օրենքի վերաբերյալ։ Մենք 2017 թվականին ի սկզբանե բոյկոտեցինք ընտրությունները, քանզի նախորդ իշխանությունների կողմից պարտադրված այս օրենքը, որ մինչ օրս ինքս լինելով քաղաքական դաշտում շուրջ 20 տարուց ավել, վերջին 13 տարին մեր կուսակցությունը ինձ ստեղծվել է, ես հետևելով այս ամբողջ գործընթացին ինքս անգամ չեմ հասկացել այս ընդրական օրենսգրքի լավ եւ վատ կողմերը։ Բնականաբար վատ կողմերն են շատ այս ընդրական օրենսգրքի։ Ամենակարևորագույն խնդիր համար մեկը ես համարում եմ ընդրագրավը, որպես այդպիսի 10 միլիոն դա քաղաքական դաշտում ստեղծել է օլիգարխիկ կուսակցությունների մասնակցություն, թույլ չի տրվում մասնակցել այն ուժերին, որոնք նման ֆինանսական ռեսուրսների չեն տիրապետում։ Ամենագլխավոր խնդիրը դա է, որ մենք փորձում ենք վերացնել օլիգարխիան որպես այդպիսի տնտեսության մեջ, քանզի ստեղծվել է մի իրավիճակ, որ օլիգարխիկ կուսակցություններ են ձևավորվում, եւ այդ ամենը գալիս է ասելու, որ պայքարը գնում է փողի, այլ ոչ թե գաղափարի եւ մտքի, եւ ինչու՞ չէ նաեւ հանրությունը չի կարողանում մասնակից լինել այս ամբողջ գործընթացին, որովհետև ժամանակ առաջ, ընտրություններից առաջ կամ երկու օրենք կար, այսինքն օրենքը գործում էր երկու սկզբունքով, կամ ընտրագրավ, կամ ստորագրահավաք, եւ ընտրագրավը այն ժամանակաշրջանում բավականին քիչ էր, ասենք մինիմալ աշխատավարձի 10-նապատիկ, հետո 100-նապատիկ, իսկ այսօրվա դրությամբ այդ 10 միլիոն ընտրագրավը ի սկզբանե թույլ չի տալի նորմալ գաղափարական պայքար տանել, ինչը կբերի շատ վատ հետևանքների, եթե մենք չկարողանանք այս ընտրություններին ապահովել հաջորդ, իսկ ես համարում եմ արտահերտ նորից ընտրությունները պետք տեղի ունենալ հանրապետությունում, քանզի դա հղի է մի շարք այլ հետևանքներով, նախկինում հանրապետական և կոալիցիոն կուսակցությունները, որոնք նեղություն չեն կրել ֆինանսական ռեսուրսներից, թալանելով երկիրը, ունենալով նման օլիգարխիկ կուսակցականներ, գաղափարակիրներ, իբրև թե չակերտավոր գաղափարակիրներ, դուք ինքներդ շատ լավ գիտեք, ինչքան գործարարներ կան, թալանչիներ կային, հայտնվեցին այս կամ այն կոալիցիոն կուսակցությունների մեջ։ Այդ է եղել պատճառը, որ ժողովրդավարական ուղի կուսակցությունը, հասկանալով, որ սա փողի կռիվ է, ճիշտ է, փող չի բաժանվում, բայց այս պաստառները դուք բոլորը տեսնում եք, այս գովազդային այս շռայլությունները, որ դուք ինքներդ տեսնում եք, դա այդ միջոցները, որը իրենց իբրև թե հանգանակություն է կազմակերպում, յուրաքանչյուր քաղաքացու մեջ հարց է առաջանում, թե այդ հանգանակությունը որտեղից, եւ կարելի ասել, թող բոլորը բարի լինեն ներկայացնել ինչ միջոցներ, ով փոխանցեց իրենց զգուշակությունը, որ տվեց նման ֆինանսական լուրջ հնարավորություն սենց շրայլ ընտրություններ անցկացնելու համար։ Պարոն Գասպարյան, քանի որ չեք մասնակցում ընտրություններին, պատրաստվում եք քաղաքական որևէ թիմի աջակցել։ Այսպես ասեմ, ես ինքս քաղաքական որպես միավոր քննարկումների արդյունքում մեր զգուշակության քաղաքորթի նիստում որոշում կայացվեց վերջի 3 օրվա ընթացքում, մենք հայտարարություն արեցինք, որ մենք պաշտպանելու ենք Սասնածռեր կուսակցությանը, որպես այդպիսի, ի սկզբանե մեզ իրենց խոստումը բավարարում է, որ իրենք հայտնվելով խորհրդարան խոստանում են առաջիկա օրենքի ներկայանալ որպես ընտրական օրենսգրքի փոփոխության ուժ։ Ինչպես եք գնահատում կոնկրետ Սասնածռերի, որին պատրաստվում եք աջակցել, եւ մյուսների շանսերը։ Շանսերը թող յուրաքանչյուրը ինքը գնահատականը տա, ես կարծում եմ
Գիտեք, սա շատ հետաքրքիր ընտրություն ես չէի համարի։ Սա ընդամենը լինելու է նախապես ի սկզբանե սենց հանրության մեջ այս գովազդային վերջի 6 ամիսների, 7 ամիսների ընթացքում սա լինելու է ընդամենը իր որոշումը հանրությունը անգամ չլսելով այլ ուժերին, բավականին քաղաքականապես չի ասի, նոր ուժեր են, բայց խելամիտ ծրագրերով ներկայացած բավականին հետաքրքիր քաղաքական միավորներ են ձևավորվել, բայց ոնց որ հասկանում ենք, վերջի 2 ամսում ընդամենը ձևավորվել են այս ընտրություններին մասնակցեն, ու ես չեի ուզենա ասել, որ հիասթափություններ չապրեն, շատ լավ կլինի, որ հետագայում իրենց իսկ ծրագրերով հանրության հետ աշխատանք տանել, եւ տասնյակ տարիներ մենք փորձել ենք լինել քաղաքական մեր միավորը թողու բողով անցած, հիասթափություններ կուզենայի, որ չապրեին, կտեսնեն, որ սա ընդամենը լինելու է այն որոշումը, որը ժողովուրդը այս ըմբոստացած, դեռ չհանգստացած այս մայիսյան, սենց ասենք, հեղափոխությունից հետո լինելու է քվեարկություն ընդամենը։